մեծարգո դատավորներ, առաջիկա կիրակին հայոց ազգային կրոնական տոնացույցով կոչվում է դատավորի կիրակի։ Եվ թերևս համընկել է, որ մեր այսպիսի կազմով գոնե իմ հիշողության մեջ առաջին ժողովը, որտեղ բարձրագույն դատական խորհուրդը հրավիրում է հավաք և որտեղ ներկա են դատավորների գերակշիռ մեծամասնությունը, առաջին անգամ է և այն տեղի է ունեցել դատավորի կիրակի նախաշեմին։ Եվ ես ուզում եմ հատուկ սկսել դատավորի կիրակի խորհրդից և մարդկանց թվում է, որ դատավորի կիրակին դա լավ դատավորի մասին է, կամ դատավորին է նվիրված, ճիշտ հակառակը, դատավորի կիրակին անիրավ դատավորի մասին է։ Ուղիղ 10 տարի առաջ, հենց այս օրերին, ես հանդիպում էի ոչ թե երկրի գրեթե բոլոր դատավորների հետ, այլ հանդիպում էի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի մեր աշխատակիցների հետ, և իրենց ասում էի, որ ժամանակն է հարված հասցնելու անիրավ դատավորների։ Ամեն օր մարդու իրավունքների պաշտպան աշխատելիս մեր գրասենյակը ստանում էր, եթե ոչ հարյուրավոր, ապա տասնյակ բողոքներ, պրոբլեմներ դատական համակարգից։ 2013 թվականին, ուղիղ 10 տարի առաջ այս օրը, տեղի ունեցել հետևյալը։ Այն ժամանակ 230 դատավորներից այսօր 114-ը դուրս են եկել արդեն, այսինքն գերակշիռ մեծամասնությունը փոխվել է։ Տեղի է ունեցել ինքնամաքրում համակարգը։ Մի ուրիշ թիվ եմ ուզում հրապարակեմ, այսօր փաստորեն կա 280 դատավոր Հայաստանում։ Այդ 280 դատավորներից 144-ին նշանակել են հեղափոխությունից հետո, 2018 թվականից հետո։ Դահլիճում այսօր նստած են մարդիկ, որոնք ընդամենը 5 տարի են, որ այս համակարգում են, կամ շատ ավելի քիչ։ Մենք ունենք երիտասարդ, նոր, առողջ, ուժեղ դատավորներ մեր փորձված լավ ազնիվ դատավորների կողքին, և հետևաբար մենք մեր մաքրումը, մեր զտումը, մեր աշխատանքի բարելավումը կանենք ինքներս, ինչպես դա թույլ է տալիս սահմանադրությունը, մենք մեր աշխատանքը լավացնելով և մենք մեր պայքարը տանելով։ Ես կուզեմ մի քանի բառ խոսել կոռուպցիայի մասին, կաշառակերության մասին։ Մեկ կաշառակեր դատավորը ավելի է վարկաբեկում դատական համակարգը, քան 200 մարդու իրավունքների պաշտպանները, մի քանի 100 նախարարները, հասարակական գործիչներն ու քաղաքական գործիչները։ Մենք ոչ թե պիտի արմատախիլ անենք այլոց անարդար քննադատությունը, կներեք, ոչ միայն պիտի արմատախիլ անենք, դա էլ պիտի արմատախիլ անենք, բայց նաև պիտի արմատախիլ անենք, թեկուզ այդ մեկ կոռուպցիոներին, կաշառակերին, որ կարող է հայտնվել մեր շարքերում, կամ կարող է ծվարած լինել մեր շարքերում։ Եվ այդ պայքարը չի դադարել, մենք այսօր չենք ավարտում այդ պայքարը, մենք այսօր շարունակում ենք այդ պայքարը, և ես հատուկ ուզում եմ ընդգծել, որ եթե ժամանակին մեզ մեղադրում էին, ասեցի, կաշառակերության մեջ, այսօր մեզ կարող են առավելագույնը մեղադրել ուշացումների մեջ, ձգձգումների, եզակի ոչ պատշաճ, ոչ գրագետ, ոչ իրավական ակտերի մեջ, որի համար էլ բարձրագույն դատական խորհուրդը, այսպես խոշորադիտակի տակ, նայում է ամեն բողոք, որը մենք ստանում ենք։ Ես ուզում եմ խոսել արված գործերից և դա անմիջապես շաղկապել անելիքների հետ, ինչ ենք մենք պատրաստվում անել։ Արված գործերից ամենակարևորը ինձ համար, որը նաև լույսի շողեր, դա դեկտեմբերյան փաթեթի, օրենսդրական փաթեթի արագ մշակումն ու ընդունումն էր։ Շատերդ կարող եք ասել, որ դա դեռ չի փոխել ձեր կյանքը և արդարացի կլինեք, բայց 2 ամսում մենք կարողացանք կոնսոլիդացված բոլորս իրար հետ քննարկումների արդյունքով դուրս բերել խնդիրներ, դրանց տալ օրենսդրական կարգավորման տեսք, դա փոխանցել օրենսդիր և գործադիր մարմիններին, ստանալ ընդունված օրենսդրություն մեր առաջարկների հիման վրա։ Վերջին 5 ամսում տարբեր պատճառներով, լավ և վատ պատճառներով, 30 թափուր տեղ է առաջացել դատական համակարգում։ Մենք սկսեցինք ազատվել ձևականություններից։ Դուք այդքան ծանր կյանքով եք ապրում, որովհետև մեր օրենսդրությունը արդարության հասնելու վեհ նպատակի տակ դրել է ավելի շատ ձևականություններ, քան դրան հասնելու իրական և արագ ուղիներ։ Բոլորը խոսում են ուշացումների մասին դատական ակտերի կամ ձգձգումների մասին։ Եթե առաջիկա հնգամիակում օրենսդիր գործադիր մարմինները, հասարակական սեկտորը, քաղաքական ուժերը ուզում են այլևս չտեսնել ուշացումներ,
Ուրեմն իրենք պարտավոր են մեզ տալ 80 նոր դատավորի հաստիկ եւ 300 առնվազն 300 դատական ծառայողի հաստիկ։ Խոսնակների ցանցը մեր մյուս կարևոր ձեռքբերումը պետք է լինի, որովհետեւ մենք այսօր ունենք մի մեծ խնդիր, որ այո նշեցի, հեղինակությունը նաեւ մենք ենք մեղավոր եղել մեր առանձին ներկայացուցիչներ, որ չի բարձրացել իր պատշաճ մակարդակի, բայց նաեւ եղած լավը չի մատուցվել հասարակությանը։ Ընդամենը 6 ամիս աշխատելով ձեր շարքերում ես տեսել եմ այնքան հոյակապ մարդկանց, մասնագետների, որոնք գերակշիռ մեծամասնությունն են, բայց սրա մասին ես չպետք է որ պատմեմ։ Ամեն մի ձգձգման, ամեն մի ակտի ժամանակ մարդիկ մեղադրում են դատավորին, մոռանալով, որ այդ դատական process-ներին մասնակցում է քնիչը, դատախազը, փաստաբանը, մասնակցում է վկաները, քաղաքացիները, որոնց ամեն մի բացակայության, ամեն մի գործողությունից լինում են ձգձգումներ։ Մենք չպետք է մեր բարձունքում մնալով լուր անընդհատ ընդունենք քարկոծումները։ Մեր խոսնակների ցանցը պիտի հստակ բացատրի, ով եւ ինչու կալանավորվեց, եթե նման հարց է տալիս հասարակությունը, եւ ով եւ ինչու մնաց ազատության մեջ, ով եւ ինչու ստացավ այս կամ այն դատավճիռը, եթե նման հարց է տալիս հասարակությունը։ Եվ ամենավերջին միտքս, որը կուզեի ամփոփելուց առաջ ասել, ուզում եմ վերադառնալ դատավորի օրվան, դատական ծառայողի օրվան։ Պարզվում է հայկական պետական կամ ազգային կրոնական տոնացույցում գոյություն չունի դատավորի կամ դատական ծառայողի օր։ Այդ գոյություն ունի ուսուցչի օր, բժշկի օր, քնչականի օր, դատախազության օր, բոլոր մասնագիտությունների գրեթե օրը գոյություն ունի, դատավորի օրը գոյություն չունի լավ իմաստով։ Ես առաջարկում եմ առաջիկա ամիսներին, միջև մեր օրենսդրական ապրիլյան փաթեթը կլինի շրջանառության մեջ, մենք իրար հետ մտորենք եւ բոլոր ձեր առաջարկությունները խնդրում եմ ուղղորդել բարձրագույն դատական խորհրդի անդամ Երանուհի Թումանյանցին, ով համակարգում է օրենսդրական ամբողջ աշխատանքը։ Ձեր առաջարկները որ օրը լինի դատավորի կամ դատական ծառայողի կամ Հայաստանի Հանրապետության արդար անկախ դատարանի օր։ Օր.